Մենք հասկացանք, որ եթե մենք ունենանք մի կառույց, որը որ կարողանա ավելի շատ ռեսուրս ներգրավել ոլորտի հանրահռչակման համար, դա միանշանակ կնպաստի ոլորտի զարգացմանը։ Երկրորդ կարևոր գործառույթը, որը որ հիմնադրամը պետք է իրականացնի, դա կենտրոնացված հաշվապահությունն ու գնումներն են։ Երրորդ գործառույթը, որը որ շատ կարևոր է, դա կազմակերպատնտեսական աջակցությունն է մեր թանգարաններին։ Այս պահի դրությամբ թանգարաններն են մեր գլխավոր գործընկերները եւ թանգարանային ոլորտին է տրված առաջնահերթությունը, հանրայնացումը, մարքեթինգային տարբեր աջակցություններ, նաեւ վերաբրենդավորումները թանգարանի եւ վերադիրքավորումները ոլորտում նույնպես մեր գործունեության շրջանակում են։ Արդեն իրականացրել ենք Գրականության արվեստի թանգարանի, Ավետիք Իսահակյանի տուն թանգարանի եւ հորիզոնի վրա առանց բացառության մնացած բոլոր թանգարաններն են։ Իրականացրել ենք Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ մեծ ցուցադրության մարքեթինգային արշավը, բացման արարողությունը, իրականացրել ենք նախագիծը Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովում Հայաստանի մասնակցության, Սուրբ Ծննդյան տոնավաճառներ։